Ողջույն, Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն են, ձեզ հետ է Թագուհի Մանուկյանը։ Հայտնի են ազատ ոճի մշամարտի մեծահասակների Հայաստանի առաջնության հաղթողները և մեդալակիրները։ Դեկտեմբերի 22-ից 23-ը Երևանի Դինամո մարզադահլիճն ընդունեց ազատ ոճի մշամարտի մեծահասակների Հայաստանի առաջնությունը, որին մասնակցում էին Հայաստանի տարբեր մարզերից 80-ից ավելի ըմբիշներ 10 քաշային կարգերում։ Այսպիսով 57 կիլոգրամ քաշային կարգում հաղթող է ճանաչվել Խնձրցյան Մանվելը, երկրորդ տեղում է Հարությունյան Էդիկը, երրորդում են Մովսիսյան Առաքելն ու Բեգոյան Սարգիսը։ 61 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղն է զբաղեցրել Մեժլումյան Մեժլումը, երկրորդ տեղում է Հարությունյան Նարեկը, երրորդում է Միքայելյան Լևիկն ու Հովանիսյան Նարեկը։ 65 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղն է զբաղեցրել Ղազարյան Տիգրանը, երկրորդում է Ավետիսյան Անդրանիկը, իսկ երրորդում են Աբրահամյան Հայկն ու Մարգարյան Հրաչյան։ 70 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղն է զբաղեցրել Պապիկյան Հայկը, երկրորդ տեղում է Մխեյան Գևորգը, երրորդ տեղում են Հարությունյան Նարեկն ու Բոթոյան Հովանեսը։ 74 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղը զբաղեցրեց Ալիխանյան Հրայրը, երկրորդ տեղում է Յարիբեկյան Մենուան, երրորդ տեղում են Սիմոնյան Ռազմիկն ու Պապիկյան Խաչատուրը։ 86 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղում է Իբոյան Կնյազը, երկրորդ տեղում է Մկրչյան Մուշեղը, իսկ երրորդում Հունանյան Պապինն է։ 92 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղն է զբաղեցրել Սարգսյան Իգորը, երկրորդ տեղում է Կարապետյան Ազատը, երրորդում Սիմոնյան Գուրգենն է։ 97 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղն է զբաղեցրել Խաչատրյան Խաչատուրը, երկրորդը Հայկյան Հենրիկն է, երրորդում Մարտիրոսյան Սուրենն է։ 125 կիլոգրամ քաշային կարգում առաջին տեղն է զբաղեցրել Սիմոնյան Մարտինը, երկրորդ տեղում է Գալոյան Գորը, երրորդում է Ստեփանյան Ռոբերտը։ Այս առաջնությունից հետո ձևավորվեց Հայաստանի ազգային հավաքական թիմը, որը հունվարից ուսումնամարզական հավաք անցկացնելով կնախապատրաստվի աշխարհի և Եվրոպայի առաջնություններին, ինչպես նաև միջազգային մրցաշարերին։ Մբապեի տրանսֆերը կարող է Ռեալին արժանալ 1 միլիարդ եվրո։ Ֆրանսիացի հարձակվող Կիլիան Մբապեի տեղափոխությունը Մադրիդի Ռեալ իսպանական ֆուտբոլային ակումբին կարող է արժանալ ընդհանուր առմամբ 1 միլիարդ եվրո։ Այս մասին հայտնում է La Gazzetta dello Sport-ը։ Աղբյուրի համաձայն ֆրանսիացու եկամուտը ակումբում հաշվի առնելով աշխատավարձերն ու բոնուսները 4 տարվա պայմանագրով կարող է գերազանցել 630 միլիոն եվրոն։ 24-ամյա խաղացողի տրանսֆերի հետ մեկտեղ Մադրիդի Ռեալը կծախսի ավելի քան 1 միլիարդ եվրո։ ՊՍԺ-ի գործող պայմանագիրը Մբապեի հետ նախատեսված է 2 տարով, եւս 1 մրցաշրջանով երկարաձգելու հնարավորությամբ։ Շախմատիստ Արամ Հակոբյանը միջազգային մրցաշարի միանձնա առաջատարն է։ Հայ գրոսմայստերը Չեսթերֆիլդում ընթացող մրցաշարի նախավերջին տուրում պարտության մատնելով ամերիկացի Պրավեն Բալակրիշնային վաստակել է 6.5 միավոր և միանձնագլխավորել մրցաշարային աղյուսակը։ Նրան հաջորդում են 5 շախմատիստ, որոնք հետ են մնում 5 միավորով։ Այսօր նախատեսված վերջին պարտիայում Արամ Հակոբյանը Սևերով կհանդիպի ուկրաինացի գրոսմայստեր Իլյա Նիժնիկի հետ։ Մրցաշարին մասնակցող մեր շախմատիստուհի Աննա Սարգսյանն այս տուրում 5-րդ անգամ անընդմեջ ոչ ոք է խաղացել իր մրցակցի հետ։ Նա 4 միավորով զբաղեցնում է 39-րդ տեղը։ ԱՄՆ-ը ներկայացնող շախմատիստուհի Տաթև Աբրահամյանը 3-րդ անընդմեջ պարտություն է կրել և այժմ 3 միավորով գտնվում է 59-րդ հորիզոնականում։ Ամերիկահայ շախմատիստ Կիրկ Ղազարյանը նույնպես պարտվել է ընթացիկ տուրում և վաստակած 4 միավորով զբաղեցնում է 37-րդ տեղը։ Հայաստանը հյուրընկալի սամբոյի մեծահասակների աշխարհի առաջնությունը։ Սամբոյի մեծահասակների աշխարհի 2023 թվականի առաջնությունը նոյեմբերի 10-ից 12-ը կանցկացվի Երևանում։ Այս մասին հայտնել է սամբոյի միջազգային ֆեդերացիան։ Սամբոյի միջազգային ֆեդերացիայի գործկոմի անդամները որոշել են հաստատել Հայաստանի թեկնածությունը հաշվի առնելով այս տարվա հոկտեմբերին սամբոյի դերահասների, պատանիների և երիտասարդների աշխարհի առաջնության անցկացման հաջող փորձը Երևանում, ասվում է ՖԻԱՍ-ի տարածած հաղորդագրության մեջ։ Հիշեցնենք, որ 2022 թվականի հոկտեմբերի 14-ից 16-ը Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում անցկացվել է սամբոյի դերահասների, պատանիների և երիտասարդների աշխարհի առաջնությունը։ Աշխարհի ավելի քան 20 երկրի շուրջ 500 մարզիկ մարզուհիներ 3 օր շարունակ պայքարել են 55 հավաքածու մեդալների համար։ Առաջին անգամ սամբոյի աշխարհի առաջնությունը ներառել է նաև երիտասարդների մարտական սամբոյի մրցամարտեր։ Հայաստանի հավաքականները հաջող ելույթներ են ունեցել աշխարհի առաջնությունում, նվաճելով 20 մեդալ, 1 ոսկե, 2 արծաթե և 17 բրոնզե։ Այսօր այսքանը, շնորհակալություն, Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն էին, ձեզ հետ էր Թագուհի Մանուկյանը, կհանդիպենք։